չկար, հանցանք կատարելու ռիսկը ասեցի։ Հանցանք կատարելու ռիսկի մասին ասեմ ձեզ, ես 2018 թվականից եկել եմ Հայաստան, մինչև այդ նստած եմ քաղբանտարկյալ Վրաստանում։ Վրաստանի ազգային ժողովը պաշտոնապես ճանաչել է, որ ես քաղբանտարկյալ եմ եղել, ինձնից պաշտոնական ներողություն է խնդրել։ Առաջին արձագանքը իմիջիայլոց ասեմ, որ եղել է Միքայել Սաակաշվիլի կողմից։ Երբ որ ինձ ահաբեկչության համար ձերբակալեցին, ահա առաջին արձագանքը եղել է Սաակաշվիլի կողմից։ Այս աշխարհում ինձ 3 հոգի մարդ ա մեղադրում ահաբեկչության մեջ. Սաակաշվիլին, Ալիևը, մեկ էլ Փաշինյանը։ Այս իրեքն է մեղադրում։ Ուրիշ մարդ չկա, գոյություն չունի, որ ինձ ահաբեկչության մեջ մեղադրել, որ ասո ես կարող եմ։ Ես հայ երեխու չէ, ես աշխարհի ոչ մի երեխու հանդեպ չեմ կարող։ Թուրքի երեխու հանդեպ ես չեմ կարող վատ լինեմ։ Ես ինչի մասին է խոսքը, ինչի պետք է այս ահաբեկչություն անեմ։ Լավ, հիմա վկաների մասով, այստեղ ասում են, պատվարժան դատարան, ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրեմ, ուրեմն 32 վկայից ոչ մեկ իմ անուն ազգանունը չի տվել, ոչ մեկ չի տվել իմ անուն ազգանունը, բայց ավելին ասեմ ձեզ։